Cristalline, Am of Jur, Patmakan Ahpyurits. Ունեցիք մեր հավերը եւ այսպես 3 հայտարարություններ եղան, ձեր կարծիքով ինչ փուլ է մտել այս շարժումը, ինչ դիտողություններ, ինչ առաջարկներ, ինչ կերպ սա ներկայացվեց հանրությանը, ինչպես ընկալեց, ինչ անելիքներ կան։ Ուրեմն ես կարծում եմ, որ իրավիճակը այնպիսին է, մենք այնպիսի մի պայքար ենք սկսել, որ պայքարը դժվար պայքար է, եւ միշտ չէ, որ նույն մարտավարությամբ է պետք առաջ գնալ։ Իսկապես այն մարտահրավերները, որոնց առաջ մենք կանգնել ենք, դրանք շատ բարդ են, մեր կռիվը, նոր ես լսում էի հարցազրույցը ձեր, իսկապես միայն Նիկոլի ու ԿՊ-ի դեմ չէ, մենք թե ներսից, թե դրսից թշնամիների ծուղակում ենք հայտնվել։ Մեր ժողովրդի գիտակցությունը այնպես են փոխել, որ հազիվ հաս կարծեք, թե նոր ինչ-որ արտնացման պրոցեսներ են տեղի ունենում։ Ես էլի չեմ կարող չհիշատակել ժամանակակից հիբրիդային պատերազմները։ Մենք հիբրիդային պատերազմի թիրախում ենք գտնվում, սա պատերազմ է։ Այսպես որ այս պայքարը 1-2 օրվա, 1-2 ամսվա պայքար չէ, սա շատ լուրջ պայքար է։ Եթե 18 թվականին մարդկանց թվում էր, որ արդեն ձևը գիտեն, ու եթե ասենք այս իշխանություններն էլ իրենց դուրս չգան, իրենք արդեն գիտեն ինչպես իշխանություն տապալեն, իրենք չարաչար սխալվում էին, որովհետև սա պարզ ինչ-որ մի խմբակ չէր, որ եկավ և գրավեց իշխանությունը, դրանց հետևում կանգնած էին ոչ միայն, այսպես ասենք, օտարներ, մեր թշնամիները, մեր թշնամիների գործիքները եկան և գրավեցին իշխանությունը։ Հիմա շատ բարդ է պայքարը, բայց ուրեմն պետք է ուրախությամբ արձանագրել որոշակի փաստեր։ Գիտեք ինչ, պատերազմից հետո շատերի աչքերը բացվեցին։ Մենք մինչև պատերազմը այս կռիվը տալիս էինք, հա, ասում էինք շատերը, հա, արդեն գիտեին, տեսնում էին, մարդիկ վերլուծում էին, ներկայացնում էին, բայց միևնույն է, դեռ իներցիան շարունակվում էր։ Պատերազմից հետո գիտակցության մի տեսակ որոշակի հատվածի պայծառացում տեղի ունեցավ։ Հիմա, բայց պատերազմից հետո դեռ մենք շարունակում էինք, հա, մի տեսակ զարմանալ, թե այս ժողովուրդը ինչու է քնած, ինչու չի պայքարում։ Ուղղակի հարվածը այնքան ուժեղ էր, որ մի տեսակ համատարած դեպրեսիա էր, համատարած մելանխոլիա էր, հեշտ չէր այդ արյան գետերի հետ հարմարվելը, հասկանալ, պատկերացնել, թե ինչ կատարվեց մեզ հետ։ Բայց ուրեմն բարեբախտաբար մեր ողնաշարը սկսեց շտկվել, և դրա լավագույն ապացույցն է այն հզոր շարժումը, դիմադրության շարժումը, որին մեր բազմահազար մեր հայրենակիցներ ակտիվ մասնակցություն են ցուցաբերում։ Հիմա մենք այս պահին որոշակի մի էտապում ենք գտնվում, ուրեմն կարծեք տակտիկական այո փոփոխություններ են տեղի ունենում, մարտավարության փոփոխություն է տեղի ունենում, կա որոշակի, ուրեմն ինչ ասեմ, հուսահատության ինչ-որ մի փոքրիկ երանգ ես տեսնում եմ այսօր մարդկանց տրամադրությունների մեջ։ Եվ եթե մենք նայում ենք շատ կոնկրետ ինչը հատկապես փոխվեց այդ տակտիկական փոփոխությունը, այնից ավելի շոշափելի, ավելի տեսանելի է, դա այն է, որ այն վրանային ավանը, որը կար, այլևս չկա։ Հիմա սա ես չեմ համարում ինչ-որ շատ առաջնային մի գործում, որից մենք զրկվեցինք։ Գիտեք ինչ, նաև հասկանալի է, որովհետև սա արդեն այս ժամանակահատվածի ընթացքում, գիտեք ինչ, մի տեսակ կենսատարածք էր դարձել, պայքարողների կենսատարածքն էր դարձել, հա, ինչ-որ մի վայր էր դարձել, որը կենտրոնացնում էր ոնց որ այդ համախոհների, այդ նույն ձևով մտածող, նույն գիտակցությունը, նույն արժեքներն ունեցող մարդկանց մի վայր էր։ Հիմա եթե այս վայրը որպես այդպիսին այս պահին, ասենք, չկա, թեև ցանկացած պահի դա այդ նորից կարող է լինել, դա մարդկանց մեջ առաջացնում է որոշակի տագնապի զգացողություն։ Հիմա այ այս տագնապն է, որը ցանկանում են օգտագործել մեր թշնամական քարոզիչները, իսկ մենք գիտենք, որ թշնամական քարոզը շատ գրագետ կազմակերպվել է տարիներ շարունակ, և մինչև այսօր էլ թշնամական քարոզը կա, և այդ քարոշչության դեմ մեր հակաքարոշչությունը վատ է աշխատել, և մինչև այսօր էլ վատ է աշխատում։
վատ է աշխատում, տեսեք, ուրեմն մեր հասարակությունը դրամադրությունների, ընկալումների տեսակետից մենք մի քանի շերտի կարող ենք բաժանել. Նախ այն շերտն է, որի գիտակցությունը ստապ է և որոնք ակտիվորեն պատրաստ են պայքարի։ Սրանք այն ազգի սիրուցքներ, որը շատ լավ երևաց այս վերջին պայքարի, այս վերջին փուլում։ Բայց ամենամեծ շերտը, իմ կարծիքով, դրանք պասիվ բողոքողներն են, որոնք արդեն հասկանում են ամբողջ այս ծառացած վտանգը երկրի գլխին։ Իրենք արդեն կարծեք թե հասկանում են, նույնիսկ Նիկոլին այսպես սատարելը մի տեսակ վատ տոնի նման մի բան է դարձել, բայց այս շերտը պասիվ նստած տանը սպասում էր, որ այս ակտիվ շերտը հասնի հաջողության։ Հիմա, ուրեմն, հիմա ես հուսահատության ամենից ավելի լայն այսպես տրամադրությունները, հուսահատության հենց երեկվա միտինգից հետո, ես տեսնում եմ, ահա այս պասիվ տանը նստած, բայց արդեն իրերի իրադրության գիտակցում ունեցող մարդկանց մոտ, այստեղ շատ կան նաև ինտելեկտուալները, և տեսեք, իրենք ինչ են անում, հիմա ես կարծում եմ, որ անկախ իրենցից գեներացնում են հուսահատեցնող տրամադրություններ։ Մեկ է, ես տեսնում եմ ինչ-որ մահախուսականի նման ինչ-որ բաներ են, հա, տեքստեր են ինտերնետում հայտնվում, որ վերջ պայքարը, թե այսպես հա վերջացավ, ինչ ներսխալ։ Ի դեպ, մենք նշենք, որ այս ընդդիմադիր շարժումը քննադատելը վերջին օրերին մի տեսակ մոդայիկ էր դարձել արդեն, շատերը սկսել էին քննադատել, այստեղ և հիմա է, որ արդեն հա վրանները չկան, մի անգամից ուզում են ասել, որ վերջ դիմադրության վրա խաչը քաշվեց, էլ հնարավոր չի, այդպես չի հարգելիներս, այս պատերազմս այս կռիվը տարբեր փուլեր ունի, տարբեր մարտավարություններ ունի, վրանային ավանի չլինելը դեռ չի նշանակում, որ չկա պայքարը, պայքարի մեջ ներգրավված մարդիկ շարունակելու են իրենց պայքարը, և ուրեմն… Որովհետև դա ոչ թե ինչ-որ բանի խնդիրա, չգիտեմ, իշխանություն, փող, սա կոնկրետ գոյության հարց է։ Իհարկե, և եթե դու դա արդեն գիտակցել ես ու դուրս ես եկել պայքարի, դու էլ պայքարի մեջ ես։ Մի քիչ սխալ, մի քիչ ճիշտ, մի քիչ համարձակ, մի քիչ վախկոտ, մի քիչ չգիտեմ ինչ, իր խնդիրներով, մենք մեր խրամակում ենք, բայց գիտեք, այս պասիվ, մի տեսակ նվնվան, մի տեսակ այսպես նազուտ ուզանողների ինչ-որ մի շերտ կա, շատ են իրենք, շատ են այդտեղ մտավորականության ներկայացուցիչները, ասեմ ձեզ, շատ են, իրենք այսպես նստած, քանի որ այսպես նաև իրենց մտավորականության ներկայացուցիչներ են համարում և իրականում էլ կան, ինչ-որ թեթևակի վերլուծություններ և սկսում են քննադատել, ինչ որ սխալ են աշխատում, չգիտեմ այսպես, ես այդ պահերին ունենում եմ ցանկություն այդ մարդկանց ասելու, հարգելիս, դու ձևը գիտես, գիտես ինչ պետք է անել, այդ ինչ-որ գործիքներ պատկերացնում ես, լրացուցիչ, ավելի խելացի, հա, հիմա ինչ անենք, ձեզ խնդրենք, ձեզ աղաչենք, որ այդ ձեր գաղտնիքը բացեք, դուք ինչ եք արել, ես կարող է պատահի պայքարեմ, ու այդ պայքարը կարող է պատահի, ասենք հաջողության չհասնի, դու գոնե չես էլ պայքարել ախր, դու տանը նստած սպասել ես, ես ոնց եմ պայքարում, ու քո նվնվոցով ինչ-որ մարդկանց հուսահատեցրել ես, ու սկսել ես ինձ էլ քննադատել, գիտեք, չեն սխալվում նրանք, ովքեր գործ չեն անում, ով գործ է անում, կարող է վրիպումներ թույլ տալ, դու ինչ-որ լավ մտքեր ունես, գաղափարներ ունես, արի, եղբայրաբար, ասա, ոչ թե նստի, սպասի, հիմա էլ ես նկատում եմ, այսպես, բա որ ասում ենք, տրամադրությունն է, հա, բա որ ասում ենք, սխալ են անում, բա որ ասում ենք, նախ, դիմադրության շարժումը չի տապալվել, շարունակվում է, մարդկանց տրամադրությունները նույնն են, բայց այս նվնվոցները վտանգավոր են, որովհետև հույզերը, էմոցիաները վարակելու հատկություն ունեն, կարող է պատահի այն մարդկանց, ում համար, օրինակ ասենք, այդ վրանային ավանը շատ մեծ նշանակություն ուներ, մեծ նշանակություն են տալիս, այս նվնվացողները կարող են իրենց տանել դեպի հուսահատվողների դիրքը, ուրեմն այս սա մենք պիտի հաշվի առնենք, պայքարը շարունակվում է, ցանկացած, որ ասում ենք, մենք ենք տերը մեր երկրի, դա իսկապես այդպես է, այստեղ էլ կարելի է վրաններ դնել, կարելի առանց վրանների պայքարել, և շատ կարևոր է, որ հիմա դիմադրության շարժման այս երեկվա ներկայացված ծրագրի մեջ, ես շատ կարևոր եմ համարում, որ պետք է ամբողջ Հայաստանը ներգրավել,
Հայաստան, Արցախը, Սպյուռքը, այդ կետերը պետք է ստեղծվեն, որովհետև տեսեք, օրինակ, թերի կողմերից մեկը, եթե մենք նայենք, թեև մարզերը, Արցախը ներկայացված են, թեկուզ իրենց վրանային տեսքով, այնուամենայնիվ սա երևանյան շարժում էր ավելի շատ. Մարզերը, ինչքան որ ես առիթ ունենում եմ, մարզերի, գյուղերի հետ այսպես հաղորդակցվելու, գիտեք, այնտեղ մի հատ լավ ողնաշար կա, այնտեղ կա մի հատ լավ առանցք, որի վրա պետք է աշխատել. Առաջինը Սյունիքը կանգնեց, հիշում եք ողջունները? Այո, այո, հենց թեկուզ մեր առանձին բնակավայրեր, գյուղական բնակավայրեր, պետք է աշխատել տեղերում, միայն Երևանով հնարավոր չէ, կամ միայն, ասենք, պասիոնար մարդիկ, ովքեր գալիս են մարզերից, գալիս են գյուղերից, գալիս են մեր ուրեմն քաղաքներից, կամ պետք է շարժումը տարածել, սա պայքար է, մեկ օրվա այդ կախարդական փայտիկ մարդկանց խոստանում էր Նիկոլը, հա, որը հետո չոր մահակի վերածվեց, հա, այդ փայտիկը, որ այսպես հրաշքով փրկելու էր, չգիտեմ ինչ էր դարձնելու, հավատացին մարդիկ, հիմա այսօր պայքարի առաջնորդներին, ու ես շատ վստահում եմ, իրենք սուտ խոստումներ չեն տալիս, իրենք ասում են, որ սա պայքար է, ջանքեր են պետք, և մենք էլ բոլորս հասկանում ենք, այնպես որ չկա հուսահատություն, մենք հուսահատվելու ուղղակի իրավունք չունենք, որովհետև թշնամին ամեն օր պատրաստվում է մեզ հոշոտել։ Հիմա օրինակ շատ ռեալ են դառնում Բերձորի հանձնման այդ ուրեմն տեղեկատվությունը։ Մենք պայքարի մեջ ենք, մենք չպիտի թույլ տանք, գիտեք ինչ, մենք երբեմն մտածում ենք դրսից ինչ-որ երկրներ մեզ օգնեն, մեզ ձեռք մեկնեն, իսկապես կան, ուրեմն հենց նույնը Ռուսաստանի Դաշնությունը, Իրանը, բազմիցս քաղաքագետներ այդ մասին ասում են, ու շահերը համընկնում է մեր շահերի հետ, բայց գիտեք ինչ, ոչ մեկը նույնիսկ կյանքում այդպես չի լինում, որ մտնենք քո կյանք ու քո կյանքի, քո անձնական կյանքի հարցերը, ինչ-որ դրսից մեկը, գոնե պիտի այդպես ներքին մի հատ պատրաստական, ինչ-որ մի հասարակություն տեսնեն, մարդիկ տեսնեն, հա, որ իրենք իմանան, որ այդ երկրի ներսում իրենք հենարան ունեն հասարակական տրամադրության տեսքով։ Պես որ այս շարժումը ամենամեծ ձեռբերումներից մեկը նա է, ես չեմ ուզում նա էր ասելու, որովհետև ներկայում է ամեն ինչ, որ թեկուզ դրսից, գիտեք, մենք այդ հայտարակությունից մենք դուրս եկանք, որ ես ինչ են ես հայերը։ Կներ շարժումը մեզ հայտարակությունից դուրս բերեց։ Մեզ հայտարակությունից դուրս բերեց, սա արժանապատվության, այո, հենց դրսում, նույն թուրքը, նույն մեր թշնամին, ինքը տեսավ, որ հայերը այսպես փալասի նման, իրենց իշխանությունների նման, հա, այսպես չեն ենթարկվում, չէ, այստեղ կա մի հատ շատ լուրջ շերտ հասարակության, ընդ որում ամենապասիոնար, հայրենասեր, հայրենիքը որպես մեծ արժեք ունեցող իր մեջ, այդ շերտը կա, և թշնամու համար է սա շատ կարևոր է, գիտեք, ինքը ուզում է հասկանալ ում հետ գործ ունի, և այս շարժումը դա ամենամեծ ձեռքբերումներից մեկն էր, ողնաշարը շտկելու շարժում է սա։ Թուրքագետներից մեկը ասաց, որ իրենք բոլոր վերջին տասնամյակներում հարցումներում ոմից եք վախենում, այստեղ մի քանի անգամ ասել են Ռուսաստանից և ռուսներից և հայերից, և զարմացած է, ինչու, ասեց, որ ինքը գիտի այդ հայի 1-2%-ը ինչքան ազգային է, ինչքան խելոք է, և ճիշտ նկատառում է ձեր կողմից, կամ առաջ բերել այդ նկատառումը, որ այ հիմա է թշնամուն ցույց տալ, որ տեսեք, այդ քնած չի այդ 1-2%, ինքը էլի կարող է, և մենք գիտեք ամեն մեկը, մի հացեր այսպես ասած Նիկոլը կլինի, թե դու կլինի, չեք լուծել վերջնական, և ամեն մեկս գիտեք մեր ազգային հպարտության տեսակետից այսօր շատ ավելի լավ վիճակում ենք, քան թե 18-ից սկսած մինչև պատերազմի աղետալի վախճանը, այսօր մենք ավելի այսպես արժանապատիվ կեցվածքով ենք կանգնում աշխարհի առաջ, որտեղ աշխարհը տեսնում է, որ այս ժողովուրդը արթնանում է, ժողովուրդը արժանապատվություն ունի, այս ժողովուրդը արժեքներ է կրում իր մեջ, այնպես որ պայքարը շարունակվում է, ոչ մի հուսահատություն, հարգելի նվնվացողներ, մի հատ դուք ինքներդ կողքից նայեք ձեզ, դուք ինչ եք արել պայքարի համար, իսկ հիմա նվնվում եք, հուսահատեցնում եք մարդկանց, ինչ-որ մարդիկ կարող է հուսահատվեն, և ուրեմն, գիտեք, ամենից ավելի այսպես ոգևորված հուսահատվել է ահա այդ շերտը, որը չէր մասնակցում, չէր մասնակցում, իրենք հիմա այսպես հուսահատված են, հիմա իրենք ասում են, բա տեսեք, բա որ ասում ենք, ոչ, եթե նույնիսկ
Նույնիսկ, տեսեք, նաև մենք ֆիքսենք այն, որ ըստ էության այն հիմնական նպատակը, որ կար, հեռացնել իշխանություններին, այս էտապում մեզ չհաջողվեց։ Չհաջողվեց ոչ միայն առաջնորդներին, այլև մեզ բոլորս, հա, միասին։ Հիմա, բայց այդտեղ որն է պատճառը։ Պատճառը հակված են փնտրել, ասենք, առաջնորդների են դիմության մեջ։ Իհարկե, այնտեղ էլ կարելի ինչ-որ բաներ գտնել, հա, ասենք, ինչ վրիպում, ինչը կարելի էր, ասենք, ավելի խելամիտ կազմակերպել, բայց ես հակված չեմ այդտեղ տեսնել պատճառը։ Պատճառը, հարգելիներս, այդ պասիվ բողոքող շերտն է, որը և լայն է, բայց ինքը ոչ մի բան չի անում։ Ինքը մենակ նստած նվնվում է, բողոքում է, և ես կուզեի, որ իրենք մի քիչ մեղքի զգացում ունենան, որ մեր պայքարի այս առաջին փուլում մենք չկարողացանք հասնել այս ազգադավ թշնամի իշխանության հեռացմանը, որովհետև դուք չմասնակցեցիք։ Ինչ առաջարկում եք դուք, ինչ կուզենայիք արվել։ Ես կուզենայի, որ այն մարդիկ, այն պասիոնար մարդիկ, հայրենիք իրենց մեջ կրող մարդիկ, ովքեր ոտքի են կանգնած, հանկարծ չմտածեն, թե մենք ուրեմն թուլացնելու ենք, հա, այս պայքարի մեր դես ներքին մղումը։ Ոչ, գիտեք, գաղափարը մի բան է, որ ինքը շատ ուշեղ մոտիվատոր է։ Իսկ սա գաղափարի պայքար է։ Այստեղ հավաքված են մարդիկ, ովքեր փողի համար չեն գնում, չեն սպասում, որ օլիգարխները պիտի գան իրենց ինչ-որ փող խոստանան, կամ չգիտեմ, մեր թիկունքին մենք ու մենք ենք։ Դրսից ոչ մի բան։ Մենք, այո, սա փողի պայքար չի, հավաքված մարդիկ ոչ թե ոչ միայն փողի համար չեն գնում, այլև իրենք փող չունեն, մերը հայրենիքն է։ Իսկ այդ շարժումները և այն թշնամիները, որ այսօր տարբեր կերպարանքներով մեր մեջ կան, մեկը հայրենասիրական կերպարանքով, մեկը ուլտրալիբերալ կերպարանքով, իրենց թիկունքում, այո, փող կա, թշնամու փողը։ Հիմա սա մաքուր գաղափարական պայքար է, եկեք լծվենք այս պայքարին, չկա հուսահատություն, պայքարը կարող է ունենալ տարբեր փուլեր, տարբեր, ուրեմն, մարտավարություններով շարունակում ենք պայքարը։ Իսկ պայքարի առաջնորդներին ես կցանկանայի իրենք էլ, հա, հանկարծ չմտածեն, որ ժողովուրդը հուսահատվում է, այն ժողովուրդը, հայության այն հատվածը, որ իրենց թիկունքին է, շարունակելու իրենց թիկունքին լինել, շարունակելու իր աջակցել։ Ինչ կարևոր հարցեր կան, որ բաց թողեց այս շարժումը և հիմա նոր թափ է առնում, անպայման մտածի այդ հարցերի շուրջ։ Գիտեք ինչ, տեսեք, օրինակ, մարդկանց առավել ներդրավելու։ Հա, ասեմ ձեզ, հասկանալի, որ դու երբ ինչ-որ մի այսպես հասարակության միտված գործողություն ես անում, դու ելնում ես քո գաղափարներից, քո արժեքներից, մանավանդ եթե դրանք բարձր արժեքներ են, դու համոզված ես քո ճշմարտացիության մեջ, բայց շատ լավ կլիներ, որպեսի այս շարժումը կազմակերպողները սկզբից եւ այդ մի այդ փորձեին ընկալել գործողությունները, ուրեմն, հասարակության տեսակետից։ Տեսեք, օրինակ, ասենք, ես ինչ-որ մի բան ասում եմ, ես, ասենք, համոզված եմ ճշմարտության մեջ, բայց եթե ես ուզում եմ ներգործել հասարակության վրա, ես պիտի մի պահ ինձնից դուրս գամ, մտնեմ հասարակության, ուրեմն, արժեքների, ընկալումների, մտածելակերպի մեջ և մի հատ հասկանամ իմ ասածը ինչպես կընկալվի։ Այսինքն, շատ ճիշտ կլինի, եթե այսուհետև ևս իշխանություն, ուրեմն, ընդդիմադիր շարժման առաջնորդները մի հատ փորձեն պատկերացնել իրենց քայլերը, ինչպես կընկալվեն հասարակության լայն շերտերի կողմից, տարբեր շերտերի կողմից ինչպես կընկալվեն, և ըստ այդմ շտկումներ կատարեն։ Օրինակ, տեսեք, դեռ շատ է մարդիկ, ովքեր մինչև այսօր էլ ասում են, այս մարդը, այս նախկին իշխանության ներկայացուցիչ են տեղը, ես դրա համար չեմ գա, նույնիսկ ես այսպես ուղղակի սարսափով լսում ես, որ օգտագործում են ռևանշ բառը, ասում են նախկին իշխանությունների ռևանշն է սա։ Եվ շատ է հնչում, դա կա, ուրեմն պիտի մտածել դրա դեմ աշխատել։ Մի քանի տարի շարունակ, ինչ-որ թվերի մաս, ինչու է դա հրապարակում, այո, դրա դեմ պետք է աշխատ, ինչու են ես անձերի դեմ կոնքրետ ինչ-որ բարը։ Տեսեք, ասում են կուսակցական ռևանշ է, ռևանշ բարը առաջին անգամ այս օրերին հնչեց Ալիևի բերանից, հետո Ալիևի կամակատար իշխանությունները սկսեցին ռևանշ բարը օգտագործել, հիմա ես տեսնում եմ, որ ռևանշ բարը օգտագործում են այս պասիվ
ընդդիմադիրները, հա, այսպես ասենք, ում դուր չի գալիս այս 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 մարդկանց ներկայությունը։ Գիտեք ինչ, տեսեք, օրինակ, այո, նախկին իշխանությունների ներկայացիչները, այսօր ես համամիտ եմ, իրենք նաև պատրաստված են, փորձ ունեն շատ շգրիտ քննադատական, ուրեմն, այսպես վերլուծականներով են հանդես գալիս։ Այո, իհարկե, բայց տեսեք, մենք պիտի ի նկատի ունենանք, որ ասենք ինչ որ մարդկանց կերպարներ, թեկուս հանիրավի ձևով մարդկանց մոտ առաջացնում է այսինչ բացասական միության։ Ուրեմն այդ ուղղությամբ պետք է աշխատի, ինչպես ներկայանա այդ մարդը, որտեվ պարս տրամաբանությունը ասում է, մարդկանց ընկալող են, ամենա պարս, հա, այսպես միջին վիճակա գրական քաղաքացու մոտ, այս մարդն է, ուրեմն ինքը իշխանության է ձգտում, սա է մտածելակերպը, բայց մենք պիտի հաշվի առնենք այդ մտածելակերպը մեր բարձր գաղափարները առաջ տանելու և հաղթանակը հնարավորինս մոտեցնելու համար։ Շնորհակալություն հետաքրքիր, հա, մեկնաբանության համար, հյուրներ հոգեբանկարին Նար Չաջյանը, շնորհակալություն, որ հետևում եք։ Մի քանի րոպեից մենք նորից կդնենք եթերում իմ հյուրներին զոհվածների հարազատները։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Dar ce e el? E terminat.